Hayk, Hunanyan. Subac, uim heravor antialit,
սրտերատան առաջին հապուն անմորած որին սրտում այդպես մնաց հիմա որտեղ գտնեմ ձեն իմ կորած իմ հին օրեր անցած Հայկ, հին օրերը հիշեցիր, շնորհակալություն քեզ երգի համար, կատարման։ Ասեմ, որ նրանք հենց այն մարդիկ էին, ովքեր փոքր ժամանակ լուսանկարներով դուք ծանոթացաք նրանց կյանքին, և իսկապես հերոսները հիմա կանգնած են Հայկի հետ այստեղ այս բեմում։ Երգն իսկապես Արսեն Սաֆարյանի կատարմամբ շատ սիրելի է և շատ, շատ էմոցիոնալ։ Շնորհակալություն ընկերներին, եկեք ճանապարհենք։ Դուք հանգիստ եղեք, ես որպես ընկեր կլինեմ Հայկի կողքին։ Իսկ հիմա հասկանանք քո կատարմամբ այս իմ կարծիքով հայկական երգարվեստի մեգահիթը, ինչ տպավորություն է թողել Էմի սրտում։ Մի պահ ինձ թվաց, որ ես արդեն մոտավորապես երևի թե գորի տարիքին եմ և շատ հեռու են իմ ընկերների հետ կապված բոլոր հուշերս, բայց այս ծերությունը դու ասոցիացնում ես գորը։ Ծերմակ մազերս։ Թեժ է պայքարը X ֆակտորում, բարեկամներ, նրանք չեն խորշում իրենց։ Իրականում շատ կարևոր է, որովհետև երգի և կատարման միջոցով ես իսկապես գնացի հետ և հիշեցի բոլոր իմ ընկերներին, մեր բակի երեխաներին, ում հետ մենք շատ երկար տարիներ ընկերություն ենք անում, և դա շատ կարևոր է, երբ կարողան մեզ ելույթով դիմացինին համոզել, որ դա իրականությանը շատ ավելի մոտ է, քան մեզ է թվում։ Շատ հիացած եմ, նույնիսկ հուզված եմ, երևի մի քիչ էլ էմոցիոնալ, որովհետև դեռ հուշերիս այն հին օրերում եմ գտնվում, շնորհավորում եմ, շատ լավ միտք էր, և թող որ յուրաքանչյուր մարդ իր կյանքում այդքան լավ ընկերներ ունենա, որ այսքան տարիներ կարողանան իրար կողք լինեն։ Շնորհակալություն եմ մի։ Իմ երիտասարդ բարեկամ Գոր, ասա քո կարծիքը։ Ինձ թվում է, որ մեր ծրագիրը կամաց-կամաց վերածվում է, հնտրեմ քեզ ծրագրին։ Շատ ուրախ եմ, շատ ուրախ եմ, ոչ շատ սիրելու հայկական էստրադան, կան երգեր, որոնք, որ ես շատ եմ սիրում, և Արսեն Սաֆարյանը այդ երգերից շատ ու շատերը երգումա, ես ողջունում եմ նրան և նրա եղբորը, իհարկե, հրաշալի երգ, հրաշալի կատարում, հրաշալի մտահղացում, և իհարկե, թող լինի այսպես, ամեն անգամ յուրաքանչյուր հայ, որտեղ որ գտնվում է, լսելով ես երգը, ոչ միայն հիշի իր ընկերներին, այլ փորձի նրանց հավաքի, գտնի և ինչու՞ չէ, նստի հեռուստացույցի դիմաց և քվեարկի Հայկի համար։ Օրինակապես շնորհակալություն։ Գոր, շնորհակալություն։ Էմոցիաների ինչ խումբ է հավաքվել խմբերի ղեկավարի մոտ։ Գարիկ, ես կասեմ, որ սա սովորական համար չէր, սա իրոք գերազանց մի բան էր, որովհետև ես ընթացքում արդեն միտքը շատ հավանել էի, ահ, մանկության նկարները, բան սնսնեմ եմ անդրը շատ լավ միտքը, բայց վերջում չգիտեմ, որ այդ նկարների հերոսները իրոք այդպիսի լուծում կունենար ես համարը, դրա համար ինձ համար ես ուղակի համար չէ, շատ խորը բան էր իրականում, ու գիտես, հա շատ մարդկանց մոտ ինչ-որ զգացողություններ կարժանանա և շատ լավ է, որ ես ամեն ինչը ուղեցվեց իրոք շատ ճիշտ ու լավ երգեցողությամբ, ապրես։ Շնորհակալություն Գարիկ, Հայկ, լսենք վերջապես այն մարդու կարծիքը, որ քեզ համար իհարկե մնացյալն է շատ կարևոր է, բայց հենց նրանն է նպատակաուղված Անդրեմ։ Այս պահին իսկապես շատ հպարտ եմ, որ Հայկ Հունանյանը ընտրվել է իմ քարյակ, և
Նաև շատ հպարտ եմ, որ Հայկ Հունանյանը անցել է իմ երյակ։ Ես տեսել եմ հենց այս Հայկին, որը որ այսօր վստահ կանգնած բեմում երգեց, և ասեմ, որ թե նկարների, թե ընկերների բեմում հայտնվելը դա Հայկի միտքն ա եղել։ Նա փորձերի ժամանակ, երբ որ ընտրեցինք երգը, նա ասեց այսպես հայացքով, կասկածամիտ հայացքով, քանի որ չգիտեր, թե ինչ ռեակցիա պետք է լիներ իմ կողմից, նա ասեց, ես ունեմ այսպիսի մի միտք, բայց չգիտեմ, ասեցի, ես կլսեմ քո միտքը, և երբ որ նա ասեց իր միտքը, ես արդեն ամբողջովին պատկերացրեցի այս ամեն ինչը, և շնորհակալ եմ քեզ, դու նաև շատ կրեատիվ մտքեր ունես, և ես ուզում եմ, որ այդ մտքերը դու միշտ իրագործես մեր փորձերին, մեր ելույթներին։ Ես շնորհավորում եմ, ու իսկապես շատ լավ ես երգել։ Նայ, այս պայից սկսած, դու պետք է ամեն անգամ բեմում կանգնես վստահ այնպես, ինչպես որ այսօր կանգնել ես, վերջ։ Բոլոր կասկածները թողում ենք եթևում։ Շնորհակալություն, ջուրիի 4 անդամներին էլ իսկապես հասավ այն էմոցիան և այն ակցիան, որը արել էիք դուք միասին։ Ընկերության գաղտնիքը մեզ համար կբացահայտես տարիների ընթացքում, ինչու մնացիք ընկերներ և ոնց կարել է պահել ու պահպանել, ըստ քեզ։ Ըստ ինձ, ընկերություն ասվածը մի խորը հասկացողություն է, որը այսօր մենք տեսանք երևի բեմում։ Շնորհակալություն։ Ձեր և սայտողները, Հայկի աշխատանքը ատոմակայանում արդեն լուսավորում է ձեր տները, եթե նրա երկը լուսավորում է նաև ձեր հոգին, 04 է, հիշեք ու լուսավորեք նրա ճանապարհը մեր գալա համերգներից։ Հայկ, 04։